Ողջույն հարգելի ընկերներ, Հանրային ռադիոյի ուղիղ եթերում կեսօրնան շարքի հերթականն է, ձեզ հետ Տիգրան Հարությունյանն է։ Սիրով ուզում եմ ողջունել իմ այսօրվա զրուցակցին, Հայաստանի արվեստի վաստակավոր գործիչ Ռուբեն Բաբայանն է, դավարում, բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, փորձելու ենք միասին ամփոփել այս իսկ ասի վատ ծանր աննախադեպ տարին, ի վերջո մնացել է երկու օր, իհարկե բոլորս էլ գիտենք, թե տարին ինչով է լեցուն, ցավոք սրտի բացասական կողմերով, համավարակ, պատերազմ, այն ամենայնիվ մշակութային առումով ձեզ համար տարին ինչպիսին էր, եթե փորձենք այսպես գլոբալ նայել, իհարկե հաշվի առնելով այն ինչ եղավ արդեն։ Շնորհակալություն հրավերի համար, գիտեք, կարծեմ միանշանակ պատասխան տալ հնարավոր չի։ Իհարկե համավարակը և պատերազմը իր ազդեցությունը թողեց նաև մշակույթի վրա, մեզ մոտ չեղարկվեցին մի քանի հյուրախաղեր, փառատոններ արտ երկրում, բայց ինքը համավարակը սկսեց հուշել նոր ձևեր աշխատանքի, օնլայն ներկայացումներ, հաղորդումներ, մենք պատրաստեցինք երկու մեծ հաղորդաշար կրթամշակութային տեխնիկների տարբեր ձևեր, որտեղ մեր դերասանները պատմում էին և ցուցադրում էին այդ տարբեր ձևերի տեխնիկների, նաև երգերի տեխնիկա ընդհանրում, և այդ ձևաչափը կրթամշակութայինը կարծում եմ մենք կպահպանենք, որտեղ դա շատ կարևոր է։ Երկրորդ կարևոր փուլը դա բացության ներկայացումներն էին, մենք սկսեցինք օգտագործել մեր թատրոնի տանիք, այո, բոլորը տեսանտեսագրությունները մեր, եւ հանդիսատես եւ մեծահասակները եւ երեխաները շատ հավանեցին այդ ֆորմատը, ձևը, եւ մենք իհարկե դա կկիրառենք ապագայում եւս։ Մենք բեմադրեցինք 4 նոր ներկայացում հուլիսյան պատերազմից հետո 4 անգամ մեկնեցինք Տաուշ, խաղացինք հենց այդ ռմբակոծվող գյուղերում, բացօթյա երեխաների համար։ Կարծում եմ, որ մշակույթը այն ոլորտն է, որ երբևիցե չպետք է կանգ առնի։ Երբ մենք նայում ենք մեր պատմությունը, 1943 թվականին երկրորդ համաշխարհային պատերազմի ամենաթեժ ժամանակում, երբ որ գնում էր Ստալինգրադյան ճակատամարտը, Երևանում բացվեց Կոմեդիայի թատրոնը, Պարոնյանի թատրոնը, 44 թվականին բացվեց Թատերական ինստիտուտը, 44 թվականին Երևանում անցկացվեց Շեքսպիրյան ներկայացումների համամյութենական փառատոնը, գանք մի քիչ ավելի մոտ, 92 թվականին բացվեց Համազգային թատրոնը, բացվեց Երկի պետական թատրոնը։ Մշակույթն է, որը բերում է բալանսի այն ահավոր արհավիրքը, որ իր հետ բերում է պատերազմը, իսկ մարդը չի կարող միայն մեկ ուղությունով գնալ, նա պարզապես կխելագրվի։ Մշակույթը դա հնարավորություն է չխելագարվելու այս աշխարհում ընդհանրապես, իսկ պատերազմի ժամանակ առավել ևս։ Թատրոնը ունեցավ նաև կորուստներ, մահացան երկու դերասաններ, զոհվեցին ավելի շուտ, որոնք զբաղված են թատրոնի տարբեր ներկայացումներում։ Մեր մեքենավարը վիրավորը մինչև հիմա վիրատվում է, բուժվում է, մենք ունեին կամավորներ, որոնք գնացին, բարկաստո եկան։ Թատրոնը իրագործեց մեծ բարեգործական ծրագիր, երևելի տեղյակ եք, ամբողջ պատերազմի տարիներին Արցախի ժամանած մեր հայրենակիցներին մոտավորապես 18,000 ընտանիք սննդամթերք, առաջին անհրաժեշտության պարագաներ և այլն, սա բերեց ևս չկա չարիք առանց բարիքա, մենք սկսեցինք աշխատել որոշակի կազմակերպությունների հետ, մենք սկսեցինք շարունակել այդ աշխատանք, և հենց հիմա թատրոնը մեկնում է մարզեր, հենց 3 մենք եղանք Առատի մարզում, խաղացինք այնտեղի Արցախից եկած երեխաների համար, հունվար ամսին դեռ 10 նման ուրեմն հյուրախաղեր կունենանք, և շատ հետաքրքիր բան տեղ ունեցավ պատերազմական օրերին, իր ամբողջ
ողբերգությամբ։ Մենք տեսանք մի արտակարգ համախմբվածություն մեր ժողովրդի ու հասարակության ցանկությունն օգնել յուրաքանչյուր իր տեղում ամեն ինչով։ Սա կարևոր ձեռքբերում է եւ պետք է ամեն ինչ անել, որ դա պահպանենք, որտեղ նման հասարակական շարժումը, այսպես ասած, ներքևից եկողը, ոչ թե վերևից պարտադրվողը։ Ես հիմա ասեցի միայն մեր թատրոնի մասին, բայց իրականում բոլոր թատրոններն էին զբաղված դրանով։ Եվ ոչ միայն թատրոնը։ Բոլոր բուհերը, դպրոցները, մենք գիտենք, այո, բոլորը։ Բայց տեսեք, ինչն է հետաքրքիր, այ բոլորը համախմբվում են օրասական պահերին, երբ վտանգն անցնում է, դարձալ կանգնում են մեջ իր մեջքով եւ սկսում են դարձալ ատել եւ չսիրել իրար, ի՞նչն է պատճառը։ Շատ արագ մոռանում են, որ այդ իրենք էին համախմբված, մեկը մյուսին, հա, այսպես օգնելով փորձում են նաև օգնել բանակին։ Այդ պատերազմը բոլոր դեպքերում կրիզիսային վիճակ է, որը պահանջում է ուժերի գերլարում եւ կա մի նպատակ։ Հիմա անկախ նրանից, ինչքանով էր ուրեմն դժմարտացի այն ինֆորմացիան, որը մեզ հասնում էր, հա, պետական աղբյուրներով, ինչքանով ոչ, բայց կար մի նպատակ՝ հաղթել։ Եվ սա համախմբում էր մարդկանց։ Յուրաքանչյուրը հասկանում էր անկախ նրանից, որտեղ է նա գտնվում, որ իր անհրաժեշտությունն էլ կա։ Եվ ինչքանով կարող է պետք է օգնել այն զինվորին, որը կանգնած է ուրեմն դիրքերում։ Ինչը խանգարում է մեզ հիմա համախմբվել։ Ես կարծում եմ այն, որ մենք մանենք գալիս, թե ինչով ենք մենք տարբերվում իրարից, այլ ոչ թե ինչով ենք մեր նման։ Գիտեք, երևի դուք եք հաստատ հաճախակի լսել, այ հայ այսպիսին պիտի լինի, ազգ այսպիսին պիտի լինի, ազգը տարբեր մարդկանցից է բաղկացած։ Մարդիկ միշտ տարբեր են, տարբեր մտածողություն ունեն, տարբեր ճաշակ ունեն, տարբեր նախասիրություններ ունեն։ Բայց այնուամենայնիվ կա մի գիծ, որ ասում է, այ սա հայ է, այ սա պետք է միավորի։ Ես կարծում եմ, այդ գիծը մեր մոտ պետք է հետևյալ ձևով ձևակերպվի։ Մենք ունենք գերխնդիր մեր պետությունը, մեր ինքնիշխանությունը, մեր բոլոր երազանքները կարող են իրականանալ միայն այն ժամանակ, երբ մենք ունենանք կայուն ինքնիշխան պետություն։ Տարաձայնությունները չպետք է որոշակի դեր խաղան։ Ավելին բերեմ օրինակ, ես այս օրերին եւ այսօր անկեղծ ձեզ ասեմ, ես հպարտանում եմ մեր թատրոնի անձնակազմով։ Ոչ թե այն բազմաթիվ փառատոններով, որ մասնակցել ենք մրցանակներով եւ այլն եւ այլն։ Գիտեք ինչ, թատրոնում աշխատում մոտ 120 մարդ։ Մենք բոլոր ունենք շատ տարբեր հայացքներ, նույնիսկ քաղաքական տարբեր հայացքներ։ Բայց թատրոնում խաղակ մտնոլորտ է, աշխատանքն է միավորում մարդկանց։ Գեր խնդիրը, գեր նպատակը գալիս է երեխան կամ գալիս է հանդիսատես, ու մենք պարտավոր ենք իրեն ցույց տալ որակյալ ներկայացում եւ այն բոլոր տարաձայնությունները, որ մենք ունենք։ Մորանում եք, կարծես մնում եք ուլիսներում։ Գիտեք ոչ թե մորանը, հարցը մորանալ մեկ չէ, ոչոք չի ասում հրաժարվի քո սկզբունքներից, բայց կա որոշակի մշակութային մակարդակ, երբ դու քեզ թույլ չես տալիս ավելի ցածր իջնել, դու չես թույլ տալիս քեզ վիրավորել, հայհոյել։ Վերջ-վերջո դա ոչ մի արդյունք չի տալիս։ Եթե մեզ թվում է, որ վիրավորանքով ու հայհոյանքով մենք կարող ենք փոխել դիմացինի տեսակետը կամ կարծիքը, մենք սխալվում ենք։ Այդ տեսակետը կամ կարծիքը կամ որոշակի համաձայնության գալ կարելի է միայն մեծագույն հարգանքով, իրար լսելով, իրար հետ խոսելով, եւ հաստատ մենք ընդհանուր գծեր կգտնենք, մենք հաճախակի մանեն գալիս, ինչն է, ինչով ենք մենք իրարից տարբերվում, եկեք ման գանք ինչն է մեզ միավորում։ Նաև մեղավորներ ենք փնտրում։ Ես որպես հավատացյալ մարդ ձեզ կասեմ, մեղավորը միայն ես եմ։ Եկեք նարեկացուն հիշենք։ Այ եթե դու առաջին հերթին զբաղվում ես սեփական բարոյական նկարագրով, դու ժամանակ չունես ուրիշի բարոյական նկարագրով զբաղվել։ Եթե դու հասկանում ես քո մեղքի բաժինը, իսկ կարծում եմ այս արհավիրքի մեջ մենք բոլորս ունենք մեր մեղքի բաժինը, ես համենայն դեպս ունեմ շատ մեծ մեղքի բաժին, ես չկարողացա ժառանգել մեր երիտասարդ սերնդին խաղաղություն,
ես միգուցե շատ հաճախակի հասկանում եմ մի բան, բայց լռում եի, չէի ասում։ Սա մեղք է։ Ես ինչ իրանք ունեմ ուրիշներին մեղադրել, եթե ես ինքս եմ մեղավոր։ Ես կարծում եմ, երբ դու հասկանում ես քո մեղքի բաժինը, նախ դու փորձում ես այդ մեղքը հաղել, հա։ Եվ հետո միակ արդյունավետ ճանապարհը դա է, ուրիշին մեղադրելը։ Իսկ նայեք, մենք իրականում մեղադրում ենք ոչ միայն մեր հարևանին, մեր ընկերոջը, համակարգացում, մենք մեղադրում ենք ամբողջ աշխարհը, բոլոր երկրներին, սա չոքնեց, սա ուշոքնեց, սա չարզականքեց, սա այդեր, սա սահմանները չբացեց, բոլորը մեղավոր են, միայն մենք մեղավոր չենք, այդպես չի լինում, գուցե մենք մանգանք մեղքի բաժինը մեր մեջ։ Ինչ-որ բան գուցե չաշխատեց այդ շղթայում, և մեղքը բնական է, պետք է մերը լինի, իհարկե։ Այդ մշտապես բոլորին մեղադրանք ներկայացնելը, քո չափանիշներով բոլորին դատելը, անհանդուրժողականությունը և կարծիքը, ավելի շուտ համոզմունքը, որ բոլորը պարտավոր են քեզ, իսկ դու ոչ մեկին, նա բերում է այսպիսի ողբերգական վիճակի, բայց գիտեք, եթե դու պատմությունը և այս ողբերգությունը ընկալում ես որպես շատ ծանր, բայց դաս, և դաս ես քաղում այդտեղից, և փորձում ես նոր մոտեցումով առաջնորդվել, այդ ժամանակ հույս կա, որ այս արհավիք հայլևս երբեք չի կրկնվի։ Եթե դու չես ընդունում քո մեղավորությունը, այլ պարզապես կանգնում ես կոնկրետ մեկ անձի կամ երկու անձի կամ, ասենք թե ավելի մեծ քանակությամբ, և համարում ես, որ դու անմեղ ես, և այս դասը սովորել պետք չի, դու երկրորդ անգամ էլի այդ նույն քննությունից կկտրվես։ Ինչպես ուսանողը մտածում է, այս հարցը ինձ չի ընկնի, ես չսովորեմ այս հարցը, եւ գնում է քննության եւ դարձի նման հենց այդ հարցն է տոմսում։ Հայտնվում այ որպես արվեստագետ, պարոն Բոբյան, այդ 44 օրը ձեր կյանքում գլոբալ առումով ինչ փոխեց։ Որպես մշակույթի ներկայացուցիչ, մարդ, ով ստեղծագործում է, մարդ, ով իր տեղում իր աշխատանքով փորձում է իր նպաստ օգուտը բերել ես երկրին։ Ես հասկացա, որ ավելի մեծ ուժով պետք է փորձեմ անել այն, ինչ իմ համար կարևոր է։ Ես համոզված եմ, որ այս դժբախտության արմատները հաճախակի գալիս են նրանից, որ մարդը մեր համար մեծագույն արժեք չէ։ Իսկ ով է մարդուն դարձնում մեծագույն արժեք, ով է բերում այդ գաղափարը, արվեստ, որտև արվեստը ուսումնասիրման կենտրոնում հենց մարդն է։ Գիտեք, հիմա շատ են խոսում, հա, երբ կարելի էր կանգնացնել պատերազմը, կարելի էր, թե չէր կարելի, որ էտապում էր կարելի։ Իմ կարծիքով այդ բոլոր խոսակցությունները, այդ վեճերը իրականում գտնվում են քաղաքակրթական, իմ համար ոչ հարազատ դաշտում, որտեղ մարդը մեծագույն արժեք չէ։ Այ եթե մոտեցումը այնպիսին լիներ, որ մարդու կյանքը անկրկնելի է, և զոհված մարդը վերջ, այլևս չկա, և դրանից ավելի թանկ բան չկա, այդ ժամանակ կարծում եմ շատ ավելի ճիշտ որոշումներ կկայացվեր, և նաև ուրիշ արժեքները կպահպանվեր։ Բայց չէ, որ այդ նույն արվեստը հենց մարդն է ստեղծում, և մարդը ստեղծում է, կարծես, այն, ինչ իրեն հարկավոր է։ Մարդը ստեղծում է մարդկանց համար, սա շատ կարևոր է։ Եվ սա էլ է կարևոր, քո արվեստի կենտրոնում ով է, մարդն է, թե ինչ-որ ուրիշ արժեքներ են։ Երաշտություն դա լինի, դա թատրոն, կինո, նույնիսկ եթե դա պարզապես պեյզաժ, էլի մարդն է, էլի մենք ենք, ինչ է տալիս արվեստ, ինչ է տալիս գրականություն, մենք կարողանում ենք ճանաչել ուրիշին, ուրիշի կենսագրություն, ուրիշի մտածելակերպը,
մենք կարողանանք հարգել ուրիշին։ Մենք փորձում ենք հասկանալ, թշնամին ստեղծվում է այն ժամանակ, երբ որ դու չես հասկանում ուրիշին։ Երբ որ դու մի քիչ սկսում ես հասկանալ, թշնամին վերանում է։ Եվ կարծում եմ մենք այստեղ շատ մեծ գործ ունենք անելու։ Ես արդեն բերել եմ այդ օրինակը Արևմտյան Գերմանիայում 2-րդ համաշխարհային պատերազմից հետո պետությունը բացեց պետական 300 տեխնիկային մանկական թատրոն, որպես երեխաներին դուրս բերի այդ վիճակին։ Սա շատ կարևոր է մեր համար, սա կոչվում է հետպատերազմյան սինդրոմ։ Սա շատ ու շատ երկրներում է եղել։ Սա հոգեբանների, հոգեթերապևտների մեծ աշխատանքի տեղ է։ Եվ այստեղ արվեստը, մշակույթը ևս պետք է կատարի այդ դերը։ Ոչ թե խորացնի այդ ցավը, ոչ թե խորացնի այդ ողբերգությունը, այլ ցույց տա ճանապարհը, լույսը։ Մարդը չի կարող ապրել առանց ցավը, առավել ևս մեծանում է նոր սերունդ։ Մենք իրանք չունենք սև նկարագրել իրենց համար իրենց ապագան։ Չերչիլը ասում էր, երբ դուք ներկայով հաշիվ եք մաքրում անցյալի հետ, դուք ջնջում եք ձեր ապագան։ Կեսօրն անց հաղորդումը շարունակվում է Հանրային ռադիոյի ուղիղ եթերում, իշեցնեմ իմ այսօրվա զրուցակիցն է Հայաստանի արվեստի վաստակավոր գործիչ Երևանի պետական տեխնիկային թատրոնի գեղարվեստական ղեկավար Ռուբեն Բաբայանը։ Պարոն Բաբայան, քիչ առաջ խոսում ենք առասարակ մշակույթի դերի, նաև երկխոսության և այսպես ամոքիչ դերի մասին։ Այդ առումով, այդ թշնամու հետ մշակութային երկխոսության մեջ մտնել պետք է թե ոչ։ Պարտադիր է։ Նախ մշակույթը սարման չի ճանաչում։ Հետո գիտեք, երբ մենք խոսում ենք ազգայինի մասին, ես կարծում ազգայինը դա առաջին հերթին որակն է։ Միայն որակով ազգային մշակույթը կարող է համարվել ազգային։ Կոմիտասը դա որակ է, Նարեկացին դա որակ է, Պարոջյանովը որակ է, Տերյանը որակ է, մի խոսքով, չկան ազգեր, որ չունեն որակյալ մշակույթ, ուրիշ բան է, որ մենք չենք ճանաչում, և դա վատ է, և մենք չենք ճանաչում, և մեզ չենք ճանաչում, իրականում, իհարկե, ժամանակին շատ վաղուց ասել էի, որ մշակույթի նախարարության գործունեությունը պետք է լինի աշխարհի մշակույթի լավագույն օրինակները ճանաչելի դարձնել մեր ունկնդրին հանդիսականի և մեր արտահանել։ Պրիմիտիվ ասած դա է։ Մշակութային երկխոսությունը պարտադիր բան է։ Երբ խզվում է մշակութային երկխոսությունը, կատարվում է այն, ինչ որ կատարվում է հասարակ երկխոսության խզվելու ժամանակ։ Գալիս է պատերազմը։ Այն նույն տնտեսական երկխոսության մասին հակասական կարծիքներ հնչում, տեսեք, նույն դաշտի մեջ է նաև մշակույթը, որը ավելի հզոր է, քան տնտեսական երկխոսությունը։ Ես որպես մի թատրոնի ղեկավար, որը հաճախակի է գնում միջազգային փառատոնների և բազմաթիվ անգամ մրցանակներով եմ վերադարձել, ասեմ, որ մենք որևէ բարդույթ չունենք իրականում, շփվում ենք հրաշալի թատրոնների հետ, մեզ նայում է տեղի հանդիսատեսը, մենք ենք սովորում, մեզնից են սովորում։ Ես կարծում եմ, բարդութները գալիս են այն ժամանակ, երբ որ դու հասկանում ես, որ քո ստեղծածը մրցակցությանը չի դիմանում, ու այդ ժամանակ սկսում ես ասել, դե սա իմն ասա ոչ ոք չի հասկանում, այդպես չի, եթե դա որակովը հասկանում են։ Դա իսկ մենք կհանդուրժենք, ասենք, այ, երբ թշնամին գա մեր բեմում ներկայացում ներկայացնի։ Դե նախ պետք է վերացնել թշնամի հասկացողությունն իհարկե, հետո հասկանալ, որ թշնամին լինում է պատերազմի դաշտում, եթե դու պայքարում ես մշակույթի դեմ, դու պարզապես ծիծաղելի ես, ինչպես բոլոր մշակույթի դեմ պայքարողները, դա պայքարում էին և նացիստական Գերմանիայում, և ուրիշ երկրներում հաճախակի, դու միայն քեզ ես բնութագրում, մշակույթի դեմ պայքարելը սխալ է, դու պետք է պայքարես ուրիշ դաշտում, գուցե եթե մենք մեր այս 30 տարվա ընթացքում փորձենք պայքարել ոչ թե մշակույթի դաշտում, այլ փորձենք առաջընթաց ապահովել, հա, տնտեսությունում, մեր ռազմական
ոլորտում, մեր գիտությունում, մեր կրթությունում։ Գուցե այս պատերազմի արդյունքը լիներ ուրիշ։ Մենք սահմանափակվեցինք ասմունքային հայրենասիրությամբ, մոռանալով, որ իրականում պետք է զբաղվել հայրենիքը կառուցելով։ Իսկ կառուցելը դա ծանր պրոցես է, երկար պրոցես է, և չի սիրում բարձրագույն խոսքեր։ Սա գործ է, որ պետք է անել։ Հայրենիք սիրելը նույն ինչ որ մորդ սիրես։ Ես կասկած ունեմ այն մարդկանց հանդեպ, որոնք ամբողջովին ասում են, թե ինչպես են իրենք մորը սիրում։ Հետո տեսնում ես, որ այդ մայրը ախնա, միայնակ մնացել է, հետևող չկա, նայող չկա, բայց ճառերը, կենացները շատ-շատ են։ Խոսել պետք չի, պետք իսկապես սիրել։ Իսկ սերը հաճախակի նույնիսկ լռության մեջ երևում, աչքերի արտահայտությունով է երևում։ Առավել ևս մեր պարագայում սերը դա աշխատանքն է։ Եթե դու արարում ես, եթե դու ինչ-որ բան անում ես, և դու անում ես արժեքավոր բան, այսա հայրենասիրություն է, մնացածը դեմագոգիա է։ Եվ թավոք սրտի այդ դեմագոգիան կուրացնում է, թվում է, որ խոսքերը բավական են, և կլրացնեն, գործի տեղ այդպես չի լինում։ Գործն է գալիս, և երբ որ գործ ես անում, հասկանում ես, որ խոսքի այդքան էլ մեծ կարիք չկա։ Իսկ ժամանակ չի մնում նաև արդեն խոսելու պարզապես։ Վերադարձնելով դարձել ձեր թատրոնի գործունեությանը, գիտեմ, որ նաև ամանորի ներկայացներով եք զբաղված այս օրերին, դարձել հակասական կարծիքներին հնչում այս տարի այս ստեղծված այդ պատերազմյան իրավիճակում արժե արդյոք բեմահարտակում լույսեր վարվում, տոնածառ, ձմեռպապ, այսինքն ներկայացումներ ներկայացնել, որտեղ քաղաքում գիտեք, հա, փողոցներից հանվեցին տոնածառները, ներկայացումները, ձեր կարծիքը, այ դուք ինչպես եկաք այդ համոզման, այդ որոշմանը, որ ոչ մեր թատրոնում պիտի լինի տոնածառ եւ ներկայացումներ։ Նախ ես կարծում եմ, որ բացի մշակութային գործոնից ժամանցային արվեստի կայև հոգեբանական գործոն շատ կարևոր։ Եվ միգուցե սա առաջին նոր տարին է, որտեղ մենք լուծում ենք նաև հոգեբանական պրոբլեմներ։ Սա մեկ։ Երկրորդը, մենք մանկական թատրոն ենք, մենք իրանք չունենք երեխաներին ձրկել մանկությունից, մանկությունը չի կրկնվում։ Երրորդը, կարծնողներից շատ մեծ պահանջ անպայման բերել, անցկացնել, և բոլոր նրանց, ովքեր գուցե տարակուսում են, ուցե կասկածում են արդյոք իմաստուններ, թե չէ։ Դա ինչ ասում են, ինչպես ժողովուրդը ասում, ինչ սրտով գալ եւ նստել ներկայացում նայել, այնպես։ Եկեք մի հատ նայեք, ոնց են նայում երեխաները։ Ու եկեք պատկերացնենք, որ մենք իրենց կզրկեինք այդ հաճույքից, այդ հեքիաթից։ Ու մենք մեր ժողովրդի դահիճը չենք, առավել ևս մշակույթի գործիչները։ Պատերազմի օրինակները տարբեր պատերազմների եւ կազմվում էին հատուկ, հա, խմբեր արվեստագետներից, երկիչներ, նվագողներ, պարողներ ուղարկվում էին ռազմաճակատ, ինչի համար։ Ոգին մարդական, ոգին մարդական ոգու հարցը չէր։ Պարզապես մարդը, իրական, նորմալ մարդը չի կարող ապրել առանց մշակույթի։ Մշակույթը դա միայն թատրոն գնալը չի, երաժշտություն լսելը չի, մշակույթը նաև բնության գեղեցկությունը տեսնելն է, մշակույթը նաև սեփական հայրենիքը չախտոտելն է, վերաբերել սրան որպես կոտուն։ Սա շատ կարևոր է, որտեվ մշակույթը շատ լայն հասկացողություն է, մշակույթը պահանջում է ամեն ինչ։ Այ հիմա շատերը կհակադարձենք, ասեն, բայց արդյոք հիմա դրա ժամանակն է, ինչ կասեք։ Միշտ է դրա ժամանակը, որտեվ ժամանակը, գիտեք, ժամանակ ունի շատ լավ հատկություն, ժամանակը գնում է։ Դու եթե կանգ ես առնում, ժամանակը կանգ չի առնի, նա կգնա դու հետ կմնաս։ Սա շատ կարևոր է մեր համար։ Մենք հա փորձում ենք ժամանակը կանգնացնել, փոխանակ գտնել մեր տեղը ժամանակի մեջ։ Եվ ինչքան այն ազգերն են զարգանում եւ այն պետությունները, որոնք հոյակապ զգում են ժամանակի զարկերակը, 21-րդ դարում չի կարելի մտածել այնպես, ինչպես 20-րդ դարում, առավել ևս 19-րդ դարում։ Դուր է գալիս, դուր չի գալիս, սա ուրիշ հարց է, գտի քո տեղը աշխարհում։ Սա շատ կարևոր է, մի նեղացի աշխարհի վրա, զգա ժամանակը, ժամանակը թելադրում է ամեն անգամ նոր բաներ, ժամանակը արագանում է, ուրիշ տեմպ է տալիս։ Մենք նայում ենք, ես նայում եմ իմ երեխաներին, նրանք անում են այնպիսի բաներ, ինչ ես չեմ կարող անել,
Նրանք արդեն ավելի շատ են այս ժամանակի մեջ։ Իմ ժամանակը անցնում է, գնում է, դա հասկանալի է։ Ես ինչ իրանքով պահեմ իրանց հետ։ Պետք է ժամանակը զգալ, ժամանակի հաճույքը զգալ, զգալ, որ դու առաջամարտիկն ես, այլ ոչ թե հետևից գնում ես, ոչ թե պարտադրանքով բանով, ես եմ առաջինը գնում, ես եմ բաց դեմքով գնում դեպի աշխարհը, ես եմ պատասխանատու իմ ժողովրդի այս սերնդի համար, որպեսզի պատերազմը այլևս չլինի, որպեսզի իսկապես մարդու կյանքը դառնա մեծագույն արժեք, այն ինչ որ գրված է մեր սահմանադրության մեջ, եկեք կատարենք սահմանադրության կետերը ու կտեսնենք, որ մենք կառուցում ենք շատ լավ երկիր։ Բարո բան, ստեղծված իրավիճակում այս ձեզ որն է այսօր իրական մշակութային գործչի դերը, եւ այ շատ-շատերը բնականաբար ասում են, որ մենք ժողովրդի ձայնն ենք եւ ժողովրդի մի մասնիկն ենք, դա բնական է, չգիտեմ, մենք իրավունք ունենք նաեւ մեր կարծիքը արտահայտել, հարել այս կամ այն հոսանքների, այս կամ այն հավաքների, այ առհասարակ ձեզ որն է լինելու առաջնահերթությունը եւ ինչ դեր ու նշանակություն պետք է այս հասարակության մեջ կատարի մշակութային գործիչը։ Առաջին հերթին չդավաճան ինքն իրեն, չփորձի հարմարվել որևէ քաղաքական կամ կուսակցական հոսանքի, ինչքան էլ իրեն դա պարտադրեն, ինչքան էլ ասեն, որ սա քո պարտքն է եւ այլն, եւ գիտեք, իմ հայացքները կարող են մի որոշակի ժամանակ համընկնել սրանց հետ կամ նրանց հետ, ես ոչ մեկին ուրեմն հավատարմության երթում չեմ տվել ու չեմ էլ պատրաստվում, ես կարող եմ եւ սխալվել, մարդը սխալական է, ժամանակը թելադրում է, դու ինչ-որ բան սովորում ես, ինչ-որ բաներից հրաժարվում ես, նոր բաներ ես սկանում, ամենակարևորը չստել եւ նվաճանել ինքդ քեզ, եւ նաեւ բոլոր նրանց, ում համար արժեք ունի մշակույթի գործչի խոսքը, փորձեք ընկալել այդ խոսքը զուտ որպես իր խոսք, անհատի, չէ որ դուք իրեն ընդունում եք որպես անհատ, չէ որ նա կայացել է որպես անհատ, մի փորձեք լղոզել ընդհանուր պատասխանատվության մեջ, դա ամենավտանգավոր բանը, ամենադժվար բանը անհատական պատասխանատվությունն է, ամենահեշտ բան ասել, դե բոլորը այդպես են մտածում կամ բոլորը այդպես են արվում. Ամենաահավոր բանը իմ համար, երբ ժողովուրդը սկսում են գլխականակով հաշվել ու իրար հետ իրար առաջ այսքան քանակի մոտ, այսքան քանակի մոտ վիրավորական է մարդու համար, անհատի համար, անձի համար, քաղաքացու համար, հայի համար վիրավորական է, որ քեզ ոչխարի պես գլխականակով են հաշվել ու դեռ իրար հետ կռիվ են անում մի հազար եսկոմ կամ մի հազար ենկոմ, ամոչ չի դա, վիրավորական անհատ, ես ուրիշին մեղադրանք չեմ տալ, ես ինքս չեմ մասնակցում երբեք որևէ ցույցի, որևէ բան, ես չեմ սիրում, երբ որ ինձ գլխականակով են հաշվում, ես հասկանում եմ, որ ես այնտեղ կորում եմ որպես անհատ։ Այս ասացիք մշակութային գործչի խոսքի արժեք, չեք գտնում, որ ինչ-որտեղ վերջին ժամանակներս այդ արժեքը փոքրիչ նվազել է, ինչու, որովհետև տանում է դեպի քաղաքական դաշտ այսօր մշակույթը, մշակութային գործիչն է այսօր մխրճում քաղաքական դաշտ։ Ես, հա, ես ընդհանրապես կարծում եմ, որ քաղաքական դաշտը կուսակցականացումը շատ է խանգարում մեզ, նորմալ երկրներում դրա մասին հիշում են 5 տարի կամ 4 տարին մեկ, հա, հիշեմ մի անձնական օրինակ, իմ ամենամոտիկ ընկերը, ամենամոտիկ ընկերը, մենք իր հետ ունենք քաղաքական տարաձայնություններ, 180 աստիճանով տարբեր էինք մտածում, այդ քաղաքական տարաձայնությունները մեր հարաբերությունների մեջ զբաղացնում էին 2-ից 3%, մնացածը հումորը, արվեստը, գրականությունը, խմիչկը, կանայք, ամեն ինչ, այդքան հետաքրքիր է կյանքը, բնությունը, քո հայրենիքը, միշտ կլինեն քաղաքական տարբեր կարծիքներ, չի կարող լինել նորմալ հանրություն, ժողովուրդ, որտեղ չլինեն տարբեր կարծիքներ քաղաքական, ինչքան մարդ այնքան կարծիքի վերջը, պետք չի դա դարձնել թշնամության առիթ,
Այդքան բանկա որ մեզ միավորում է։ Այդքան հետաքրքիր բանկա։ Մեր բոլոր ցավերը գալիս են հիմնականում որ մենք փորձում ենք այդ կուսակցականությունը քաղաքական բաժանումը մտցնել ժողովրդի մեջ։ Եվ ես դեզ ասեմ, որ ես զգում եմ, որ իրականում մեր հանրությունը, ոչ թե Facebook-յան հանրությունը, այլ իրական հանրությունը դիմադրում է դրան։ Ստանալով բազմաթիվ մեղադրանքներ, որ դուք վատն եք, դուք կես եք, դուք քնած եք, մենք գիտենք ինչ վիրավորանքներ են հասնում, հա, տարբեր շերտերից տարբեր, հա։ Ստափվեք, ուրեմն բոլորը սրանք զարթնել են, մնացած են մեծամասնությունը քնած, այդ ինչ մեծամտություն է, չէ՞, որ ես ստափ եմ, իսկ դուք բոլորդ ուրեմն անջատված եք։ Մարդիկ ուզում են լույս տեսնել, առավել ևս նման արհավիրքից հետո։ Այդ լույսի խոսքն է պահանջվում։ Եվ մտավորականը մշակույթի գործիչ այստեղ մեծ գործ ունի անելու։ Եվ այն, ինչ մեզ իրարից անջատում է մեր քաղաքական հայացքները, իրականում չպետք է դառնա թշնամության առիթ։ Եկեք հարգենք դա, որտեղ իսկապես յուրաքանչյուր իր կարծիքի իրավունք ունի, ման գանք ինչ է մեզ միավորում, և մենք կտեսնենք, որ այդ քաղաքական կուսակցական հայացքների տարբերությունը այնքան փոքր դեր է խաղում մեր կյանքում, և մենք կտեսնենք, որ ինչքան բարի ու լուսավոր բան կա մեր մեջ, երբ որ մենք տեղափոխվում ենք ուրիշ դաշտ, և ինչքան ատելություն ու չարություն կա, երբ որ մենք կենտրոնացնում ենք ամեն ինչ միայն այդ դաշտում։ Ստեղծված իրավիճակից ելքից դուրս գալու ձեր բանաձևը, հաղթանակի բանաձևը, թե կարող ենք այսպես ձևակերպել։ Կրթություն և զարգացում։ Ես մեծ հույս ունեմ, որ գալիք նոր տարին իր բոլոր դասերով, որ մենք ստացանք այս տարի, կպարտադրի մեզ կրթվել, որտև նա, որ կրթվում է, նա միշտ երիտասարդ է, իսկ մենք հնավուր ժողովուրդ լինելով պարտավոր ենք լինել նաև երիտասարդ ժողովուրդ, բաց, կրթված, սովորող և զարգացում, որտև զարգացումը երկրորդ էտապն է, որ գալիս է, մասնագիտական, պրոֆեսիոնալ, առանց որևէ բարդությունների, աշխարհի հետ հավասարը հավասարի հետ խոսող բոլոր ասպարեզներում, գիտություն, կրթություն, արդյունաբերություն, մշակույթ, թևերս բացենք, բաց հոգերով շնչենք, հայացքով նայենք առաջ, ու կհասնենք։ Թատրոնի առաջնահերթությունը, որ նախանշել եք ինձ 2021-ի առաջին ամիսներին, պետք է անպայմանի կատարացեք։ Մենք մեկնելու ենք մոտ 10 մարս Հայաստան հիմնադրամի աջակցությամբ, մենք կատարենք մեծ աշխատանք, դրանք հիմնականում երեխաներն են Արցախից, որոնք դեռ այստեղ են տարբեր մարզերում, բայց նաև ուրիշ երեխաներ կան, նրանք բոլորը գրել են նամակներ Ձմեր պապիկին, թե ինչ նվեր են ուզում ստանալ, և իրենք բոլորը կստանան իրենց ուզած նվերները։ Մենք կխաղանք մեր նոր ներկայացումները զուգահեռ և մարզերում, և մեր թատրոնում, նաև մի քանի նոր ներկայացումներ մյուս տարի, կարծում եմ տարբեր ձևաչափերով, տարբեր տարիքի համար, մասնակցություն փառատոններին, հյուրախաղերին և պարտադիր ձևով, ամբողջ Հայաստանով և Արցախով հյուրախաղեր, որտեղ Երևանի Հովհաննես Թումանյանի պետական տեխնիկային թատրոնը Հայաստանի և Արցախի պետական տեխնիկային թատրոնն է, ոչ միայն Երևանի։ Եկեք այս անավարտ ներկայացման, այս հրաշքի սպասումով, այս լույսով հրաժեշտ տանք մեր լսարանին։ Հիշեցնեմ, իմ զրուցակիցներ Հայաստանի արվեստի վաստակավոր գործիչ Ռուբեն Բաբայանը, սա իմ այս տարվա վերջին եթերներ է, այդ շուտ ավարտվի այս վատ տարին, և լավատեսությամբ լցվենք դեպի 2021-ը, կհանդիպենք կեսօրն անցնելու ուղիղ եթերում, ձեզ հետ Տիգրան Հարությունյանն էր։